Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, ով Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ավակումը իր խոսքը սերտելու և սրբության մեջ մեզ գոտևորելու, որտև խոսքը պիտի մտնի, որ մենք ավելի ամրանանք, աճենք, զորանանք, Հիսուսի լման հասակի չափը ունենանք։ Այսօրվա սերտողության թեման է Ռոմեացիների 10-րդ գլխից սկսած։ Բայց ես ընթերցում եմ Ռոմեացիների 9:30-ից, որտև կոնտեքստի վերնագիրը 9:30-ից է սկսվում։ Ուրեմն 9:30-ից Իսրայելը և ավետարանը։ Ուրեմն ինչ ասենք, թե հեթանոսները, որոնք արդարության չէին հետևեր, արդարության հասան, այն արդարությանը, որ հավատքեն է։ Բայց Իսրայելը, որ արդարության օրենքին կհետևեր, բայց անձի ուժով, մեղքի մահվան օրենքի վրա հիմնվելով, արդարության օրենքին չհասավ, որտև եթե հասներ, անձով կպարծենար։ Ինչու համար, վասնզի ոչ թե հավատքով, հապա որպես թե օրենքի գործերով ուզեց արդարանալ, պահեմ, որ պարծենամ, անձի օրենքով պահեմ, անձի ուժին ապավինեմ, որ արդարանամ, բայց երբ դիմեց անձի ուժին, մեղքի և մահվան մեջ ընկավ, էլ ինչ արդարանալ, խայտառակ եղավ, ամեն։ Անոնք այդագղության վեմի վրա գլորվեցան, ինչպես գրված է, ահա Սիոնի մեջ գայթակղության կարմը կդնեմ ու գլորման վեմը և ամեն ով որ անոր հավատա պիտի չամչնա։ Ուրեմն էդ վեմը Քրիստոսն է, նրան ապավինողը մենակ կարա կատարյալ սուրբ կյանք ապրի և ապրողը ոչ թե արդեն ինքն է լինում, Քրիստոսին դիմողը, դիմում է, որ Քրիստոսը գա իր մեզ ծնվի մեծանա ու Քրիստոսը օրենքը պահի, էլ նա իր գարշելի անձը պտի չհիշի ու նրան չվստահի ու չփառավորի, ամեն։ Քրիստոսին դիմելու պատճառը ատիկայա, որ կեզանից հոգնած, Քրիստոսին դիմես, Քրիստոսը գա քո մեզ ծնվի մեծանա, ինքը օրենքը պահի, հոգու և կյանքի շնորհքի մեջ աճեցնի ու ինքը փառավորվի։ Էս է օրենքի և շնորհքի տարբերությունը։ Եղբայրներ, սրտանց կփապակիմ ու կաղոթեմ Աստծոյը, որ Իսրայելը փրկե, վասնզի ես կվկայեմ անոնց համար, թե Աստծոյ համար նախանձախնդիր են, թե և ոչ գիտակցաբար, ոչ ճշմարիտ ճանապարով։ Վասնզի անոնք Աստծոյ արդարությունը չճանաչելով, որը Քրիստոսն էր, իրենց անձի արդարությունը հաստատել ուզելով, Աստծոյ արդարությանը չհնազանդվեցան, որտև այն մարդը, որ ուզում է անձով արդարանա, չի ուզում Քրիստոսի իրական արդարությունն ստանա, որտև նա ուզում է արդարանա, որ ինքը փառավորվի, Քրիստոսն էլ միակ արդարաստողնա, չի տալիս այդ ուժն ու կարողությունը, ինչի համար ասում, նա ծաղր չիլա և իր փառքը ուրիշին չի տա, նա քեզ զորացնի, նա քեզ վերապոխի, նա քեզ արդարքյանքը նվիրի, դու փառավորվես, հա՞։ Դրա համար յուրաքանչյուր անձին ապավինող մարդ ձախողվում ու ավելի մեծ մեղքերի և մահվան մեջ է ընկնում։ Ուրեմն անձի ուժի օրենքը մեղքի և մահվան օրենքն է, որ այդ օրենքն է խաչի վրա մեռը, որ հոգու և կյանքի օրենքի շնորհիվ սուրբ կյանք ապրես ու Քրիստոսը փառավորես։ Հասկացաք, որտև Քրիստոսի մեռնելով անձը մեռավ մեր, իսկ անձի հետ մեռավ մեղքի և մահվան օրենքը, ոչ թե պատվիրանների սուրբ բարոյական օրենքը, որ բոլոր կույր աղանդավորներն ասում են Քրիստոսի օրենքի, վախճանը Քրիստոսա, որ օրենքի չգիտեն, ոչ թե պատվիրանների օրենքի, հապա մեղ և մահբերող անձի ապավինության գարշելի օրենքի, ամեն, որը չար էր, իսկ պատվիրանների օրենքը սուրբա, բարի ա ու կատարյալ ա, իսկ դա միայն կպահվի հոգի և կյանք բերող Հիսուսի օրենքի շնորհիվ, ամեն։ Վասնզի ան երրորդ խոսքը, արդեն անցանք 10-րդ գլուխ ու 3-րդ խոսնենք, վասնզի անոնք Աստծոյ արդարությունը չճանաչելով, իրենց անձի արդարությունը հաստատել ուզելով, Աստծոյ արդարությանը չէ հնազանդվեցան։ Քանզի օրենքի վախճանը Քրիստոս է,
Ամեն հավատացյալին արդարության համար, ամեն հավատացյալին արդար ու սուրբ կյանք շնորելու համար, ամեն։ Ինչի համար պետք է Քրիստոսի մեռնելով անձի օրենքը մեռա, որ դու քեզից ու քո անձի ուժին ապավինելու օրենքից օգնած, հիասթափված, որ մեռելին էլ ոչ ոք չի ապավինում, գնաս Քրիստոսին, Քրիստոս իր հոգի եւ կյանք բերող օրենքի շնորհիվ քո մեջ աճի մեծանա, ինքը պահի պատվիրանների օրենքը ու քեզ կատարյալ արդար սուրբ կյանք շնորի, ամեն։ Որ ով որ կպարծենա, Տեր Հիսուսով պարծենա, ոչ իր գարշելի եսը, որտեւ էլ եսը չկա, մեռելա խաչի վրա։ Ուրեմն եթե խաչի վրա անձնա մեռե, մեր ադամականին բնությունն ա մեռե, ուրեմն Քրիստոսի վախճանվելով անձի օրենքն ա մեռե, ոչ թե պատվիրանների օրենքը։ Սուրբ գրքում ոչ մի տեղ չկա, որ գրված լինի Քրիստոսը փափագում ա, որ պատվիրանների օրենքը խափանվի ու չկատարվի։ Հապա դրան հակառակ, թե ին ուխտում, թե նոր ուխտում, բոլոր սուրբերը մարգարեները Եհովայի ու Իսուս Քրիստոսի հոգիով լեսված հորդորեր են, որ պատվիրանները պահող մարդը պիտի փրկվի։ Եթե մի համար կգտնեք, որ պատվիրանների օրենք խափանողն ու խախտողը փրկություն ունի, զանգեք ինձ ասեք։ Մեղքի վարձքը մահ, Ասուս ծնվածը չի կարա մեղք գործի։ Միշտ Աստված հորդորելա, որ բոլոր Իսրայելը դառնա Աստծո օրենքը պահի օրհնվի ու փրկվի, ամեն։ Ուրեմն 10-րդ գլուխ, 5-րդ խոսք. Փրկությունը բոլորին հավասար է։ Վասնզի Մովսեսի, վասնզի Մովսես օրենքեն եղած արդարությունը հաստատեց ասելով. Դե հիմա լսեք ինչ էր ասում Մովսեսի ասած օրենքը։ Մովսեսի բերած պատվիրանների օրենքը Մովսեսը պատվիրեց, որ անձի ուժով պահեն, որպիսի իրենց չպահող բնությանը ճանաչեն։ Թե չէ Մովսեսը լավ էլ գիտեր, որ ոչ ոք չի կարա այդ օրենքը պահի։ Բայց ասես տեսեք, որ դուք համոզվեք, որ դու օրենք խախտող եք միայն, որ ձեզանից օգնած Քրիստոսին գաք, օրենքը ձեզ դաստիարակի ձեր աչքերը բացի Քրիստոսին բերի, որ ձեր բարկացող գարշելի անձից հրաժարվեք, Հիսուսին գաք ու Հիսուսը ձեր մեջ օրենքը պահի ու Հիսուսը փառավորվի, ամեն։ Զանոն կատարող մարդը անոնցմով պիտի ապրի։ Եսի Մովսեսի բերած օրենքն է։ Դե թել պատվի ով մարդ եւ ուխտորա, որը պատվիրանների օրենքը պիտի կատարես։ Ու այդ օրվանից մարդը ձախողվում էր եւ չէր կարող մի օրենք նման կատարել։ Այսօր պահում էր վաղը 10 անգամ ավելի մեծ մեղքի մեջ ընկնելով պղծվում էր։ Ուրեմն, վասնզի Մովսեսի, Մովսես օրենքին եղած արդարությունը հաստատեց ասելով. Զանոն կատարող մարդը անոնցմով պիտի ապրի, բայց հավատքեն եղած արդարությունը այսպես կսե. Մի ասեր քո սրտիդ մեջ, ով պիտի ելնե երկինք, այսինքն Քրիստոսի չեսնելու, կամ թե ով պիտի իշնե անդունդ, այսինքն Քրիստոսը մեռելներեն հանելու։ Հապա ինչ կսե, խոսքը մոտը տա, խոսքին ավատա երիքը, մնացածը կատարված արդեն։ Խոսքը մոտը տե, քու շրթունքների դվերա և քու սրտիդ մեջ է, այսինքն հավատքի խոսքը, որ մենք կքարոզենք։ Վասնզի, եթե քու բերանովդ Հիսուսը Տեր խոստով անես, թե ընդունես Տեր ու փրկիչ Հիսուսին, ու սրտիդ մեջ հավատաս, թե Աստված զանիկա մեռելներեն հարուցանեց, պիտի փրկվիս։ Ուրեմն եթե հավատաս ու Հիսուսին Տեր ու փրկիչ ընդունես, ու նաև հավատաս հարության գաղափարին, եթե հավատաս, ուրեմն դու էլ պիտի հարության զորություն ակնես, կփրկվես։ Հավատաս, փափագես, հիմի կհակնես, թե չէ, դի քո հոգևոր հասակը ցույց կտա, բայց կարևորը Հիսուսին Տերես ընդունե, քո հյանից հրաժարվել ես, գնում ես, որ հինը տանելով հարության Քրիստոս ակնես ու հասկանաս, որ մենակ հարության Քրիստոսը կարա քո մեջից օրենքը պահի, ամեն։ Դու փրկված ես արդեն, կհակնես թե չես ակնի, բայց ճանապարհին ես, իսկ եթե չես ուզում ակնես, նստած ես, որ քո գարշելի եսը մենակ փառավորվի, չես գնում Հիսուսին, որ դու չմեռնես ու Քրիստոս քո մեջ չապրի, դու իրապես արդեն դատապարտված ես, ամեն։
Իսկ ով որ գնում է իրենից օգնած, հրաժարված Քրիստոսին, որ հակնի ու Քրիստոսը իր մեջ կյանքը ապրի ու Քրիստոսը փառավորվի, այս մարդը հակնի թե չհակնի, կարևորը ճանապարհի մեջ է, փրկված է, ամեն։ Թող Տերը փառավորվի։ Ին երրորդ խոսք։ Վասնզի, եթե քու բերանովը Իսուսը Տեր խոստովանիս, եթե նա Տերա ու դու նրա ստրուգն ես, ծառան ես, դու փառավորվելու իրավունք չունես, միայն պիտի Տիրոջը փառավորես։ Ու սրտիդ մեջ ավատաս, թե Աստված զանի կամերելներեն հարուցանեց, պիտի փրկվիս։ Վասնզի սրտով կհավատա մեկը արդարանալու համար, թե արդարանալու, սրբանալու, ոչ թե սուրբ դառնալու։ Սրտով կհավատա արդարանալու համար եւ բերանով կխոստովանվի փրկվելու համար։ Եթե սրտով դավանում ես, վերևո ասեց, ու հավատում ես ու դավանում ես, ու հավատում ես նրա հարության զորությանը, բնականա ուրեմն կփափագես, արդեն դու փրկության ճանապարհի մեջ ես։ Քանզի գիրքը կսե ամեն ով որ անոր հավատա, պիտի չամչնա։ Եթե դու քեզնից հրաժարվելով հավատում ես, նայա քո արդարությունը, գրքյաղոտքի կյանքն էլ չես թողում, մեկ օր նա այնպես է քեզ վերափոխում ու հարության կյանք շնորում, որ դու չես էլ զգում, ամեն։ Քանզի գիրքը կսե ամեն ով որ անոր հավատա, պիտի չամչնա։ Վասնզի խտրություն չկա հրյային ու հույնին միջև։ Վասնզի ամենում Տերը նույնն է, որ առատությամբ կաստի անոնց, որոնք իրենք կկանչեն։ Քանզի ով որ Տերոջ անունը կկանչե, պիտի փրկվի։ Ուրեմն այս դրվագը նաև խոսում է մեզ նեղության մեջ։ Մեզ նեղության մեջ այնքան դաժանուրեր են լինելու, ով Տիրոջ անունը կանչի, կփրկվի։ Բայց ըստեն նաև Տիրոջ անունը կանչելը ինչին ա վերաբերվում, որ դու քեզանից հոգնած Տիրոջն ես դիմում, Տիրոջն ես կանչում, Տիրոջն ես ապավինում, արդեն փրկության ճանապարհի մեջ ես։ Եթե չդառնաս դրանից, սկսես քեզ ապավինել ու քեզ դիմել, որպիսի դու փառավորվես, հասկացա՞ք։ Բայց ամեն դեպքում Տիրոջ կանչողները օրորի պիտի սրբությունը կատարելագործեն ասովախովը, մինչև օրորի աճելով Քրիստոսի նման հասակի չափն ունենան։ Բայց եթե այս աճման ճանապարհին Հիսուսը գա, արդեն այս աճողներն էլ փրկություն ունեն, աճած Քրիստոս ակազներն էլ, ամեն։ Ոչ թե մենակ Հիսուսին Տեր դավանես, երիկա, ոչ, եթե դու բերանովը Տեր ես դավանում, բայց գործելով սատանան ա քո Տերը մեղ գործելուդ պատճառով, ուրեմն դու բերանով կեղծ Տեր ես դավանում։ Եթե Հիսուսը իրական քո Տերը լինի, դու Տիրոջ անպիտան ծառան նրա պատվերներից ու պատվիրաններից դուրս չես գա, եթե դու իրոք նրա խոնար ծառան ես և նա քո ամենակարող հրաշագործ Տերը։ Խոսել է հեշտ բանա, Տեր հլը մտածեք ու դու ծառա։ Ծառան իրավունք չունի ինքնագլուխ բարի բան որոշի, բարի բան մտածի, բարի բան ծրագրավորի։ Ամեն բանը պիտի ասես Տեր, ինչ կուզես մտածեմ ես, խոսեմ ես, ակնեմ ես, գործեմ ես, դուր ամանատար, ես հետևորդ անպիտան ծառը, ամեն։ Եթե էսենց ես ու դու միշտ փապագում ես Հայրը փառավորվի քո միջինի կատարած գործերով, այո, ուրեմն փրկություն ունես, եթե դու իրոք բարի Աստծո բոլոր բարիրամաններին ծառա ես, փափագում ես, որ բերանից խոսքը լսես ու կատարես, ամեն, դու փրկված ես։ Ուրեմն ինչպես պիտի կրնա, վերևից գամ, քանզի ով որ Տերոջ անունը կկանչե, պիտի փրկվի, 13 խոսք։ Ուրեմն ինչպես պիտի կանչեն անոր, եթե անոր չհավատան, ուրեմն կանչելուց առաջ պիտի հավատան Տիրոջը, որ կանչեն։ Կամ ինչպես պիտի հավատան անոր, որուն վրայով չեն լսած, ուրեմն մեկը պիտի քարոզի իրեն։ Կամ ինչպես պիտի լսեն առանց մեկուն քարոզելու, կամ ինչպես պիտի քարոզեն, եթե չղրկվին, եթե տվյալ քարոզիչը Սուրբ Օգուստ չղրկվի, նրա քարոզածը օգուտ չի տա, ականջից սիրտ տեղափոխողը Տերն է, դրա համար ճշմարիտ քարոզիչը պիտի Տիրոջ առաջ այնքան խոնար լինի, որ նրա բերանից ելած խոսքը Աստված ականջից սիրտը տեղափոխի ու հեղաշրջում կատարի։
Դրա համար եթե քարոզի չի, քարոզ է, հեղաշրջում չի կատարում մարդու ներսը, ուրեմն դա մարդկային շնչավոր դիվական քարոզ է։ Բայց եթե քարոզիչը չկա, բայց նրա քարոզը լսելով հեղափոխություն է կատարում, մարդիկ ազատագրում են ստանում, մարդիկ փոփոխվում են ու դեպի ավետարանին ու լույսին են գնում, ուրեմն այդ քարոզիչի բերանից խոսում է Տերը, այդ քարոզիչը չկա, ամեն։ Ամեն։ Որտեղ Աստված ծաղր չիլա եւ իր խոսքը եւ փառքը ուրիշ ինչի տա, ուրեմն Աստված այդ անոթի հետ է գործում, եթե անոթը մարմնավորապես չկա, բայց անոթի բերանից խոսված տիրոջ խոսքը փոփոխություն է տալիս մարդկանց, կյանքից մեղքը վտարում է, մեղքի նզովյալ զորությունից ազատագրում է, դա տիրոջ օրհնյալ ձեռքն է ու տիրոջ ձայնն է։ Կամ ինչպես պիտի քարոզեն, եթե չգրկվին, ինչպես գրված է, որքան գեղեցիկ են քաղաղության ավետարանողներուն ու բարի բաներու ավետիս տվողներուն ոտքերը։ Լմյատ քննիր, ով սիրելի քրիստոնյա քույրես ու եղբայրես, ուր որ գնում ես խաղաղությունն ու սերնա քո նպատակը, ուր գնում ես ալեկոծված հոգիներին խաղաղեցնելու մարա, ուր գնում ես դու ոչնչանում ես, եսը թաղում ես և մեռնելով ուրիշին խաղաղություն տալիս ես, ուրիշի անարգանքը, ուրիշի տկարությունը, ուրիշի հայոյանքն ու հալածանքը վրեդ վեր ես առնում, որպես պարարտացում ու խաղաղեցնում ես անխաղաղ նավերին, հաշտեցնում ես անհաշտ մարդկանց, թե մարդկանց հետ, թե Աստծո հետ, եթե տենց ես երանի քեզ, որքան գեղեցիկ է քո ոտքերը, տիրոջմով բոլորը կփափագեն ու կկարոտեն քո ոտքին, անգամ եթե, որտեղ դա քո ոտքերը չէ, խաղաղության Սուրբ օգու ոտքերն է, Հիսուսի ոտքերն արդեն դարը քո ոտքերը, Հիսուսի խոսքերը քո խոսքերը, Հիսուսի գաղափարը խաղաղությունն ու սերը քո խաղաղությունը, ալ դու չկաս, թաղեմ քեզ, դու թաղվել ես արդեն անարգանքի գերեզմանոցում և փափագում ես, որ բոլորի անարգանքը գլխիդ գա, բայց մարդիկ խաղաղվեն, թո բոլորը քեզ ատեն, բայց դու խաղաղության աղավնի դառնաս։ Որքան գեղեցիկ են խաղաղության ավետարանողներուն, խաղաղության ավետարանողներուն ու բարի բաներու ավետիս տվողներուն ոտքերը, բայց ամենքն ազան չեղան ավետարանին, քանզի Եսային կսե, Տեր, ով ավատաց մեր տված լուրին։ Ուրեմն քո խաղաղության ավետարանը կարող է շատ քչերը լսեն, գրված է, շատ քչերը, բազում են կանչվածները, շատ քիչ են Աստծո խոսքին փափագող ընտրյալ սուրբերը, բայց դու քարոզի հենց այդ շատ քիչի, հազարի մեջ գտնված հենց մեկի համար, ուրեմն ավատքը լսել են է ու լսել Աստծոյ խոսքեն, բայց կսեմ, միթե չլսեցին մանավան բոլոր երկիրը ելավ անոնց ընչունը ու անոնց խոսքերը մինչև աշխարի ծայրը, բայց կսեմ, միթե Իսրայելը չգիտցավ, առաջ Մովսեսը կսե, ես ձեզի պիտի գրգռեմ, որ նախանձիկ անպիտան ժողովրդիմը ու անմիտ ազգով մը ձեզի պիտի բարկաստեմ, ես անմիտ անպիտան ժողովուրդը հեթանոսներն էին, որ հեթանոսներին դարձի բերես, որ հրյաների բարի նախանձը գրգռեր, բայց Եսային կհամարձակվի ու կսե, ես անոնց մեկ գտնվեցա, որոնք զիշ չէին փնտրեր, հայտնի եղա անոնց, որոնք զիշ չէին հարցնել, ուրեմն ովքեր անձի ուժով են փնտրում, նրանք կորցնում են Քրիստոսին ու նրա արդարությունը, իսկ ովքեր հոգու ուժով են փնտրում, հեթանոսությունից դառնում են, իրենց պղծված բնությունը ճանաչելով ողբալով Քրիստոսին են գալում, գտնում են Քրիստոսի արդարությունը, հինը անում են ու Քրիստոս են հագնում, ալ ոչ թե իրենք են, ապա Քրիստոսը կապրի այդ արդար կյանքը ու իրենց կշնորի այդ կյանքը, ամեն։ Ուրեմն դադարեք անձի ուժով կողակից փոխելու, անձի ուժով մարդկանց փոխելու, անձի ուժով խրատներ տալու ավերակա դա, օգուտ չունի, խաղաղության աղավնի դարեք ու խաղաղությունով խոսեք և խաղաղության Աստվածը ձեր միջից մարդկանց կփոխի, և բոլորը, ով տիրոջը սիրողներ են, կսիրեն քեզ, իսկ մնացած դիվահար սատանայի ծառաները կատեն քեզ բարին անելով քո։
Դու բարին ես անում, բայց դիվարը ատում ա ու երեսը չի ուզում նայի, երանիք ես, որտև դու այդ չարագործ սատանայի թշնամին ես դարը, եւ այդ անապաշխարների միջից այդ դևը քեզ կատի, մարդը չի ատում, դևը քեզ կհայոյի ու կանարգի, որպեսզի դու խաղաղության աստո ծառայի, ծասսոյի խաղաղության ասուն ծառայելը թողես գաս անխաղաղ դևերի գերի դառնաս, ու սատանան պարծանա, թե մեկ տիրոջ զավակի բերեցի, սպանեցի ու աստո ժողովարանը պղծեցի, պարզա, դրա համար երբ դու խաղաղ եք, համբերող եք, ներող եք, երբ տիրոջ մով անարգանք եք տանում, սատանայի դեսպանի բերանից ինչ կլինի, վերագրեք սատանային, նա ամեն բան կասի, որ քեզ խաղաղությունից գցի, բայց դասա նզոված, այ պոզավոր, քեզ ճանաչում եմ, ետևս գնա, ես իմ տիրոջ խաղաղությունը երկրավորը ոչ մի բանով չեմ փոխի, ամեն ինչը կտամ, ինչ ուզում ես արա, բայց տիրոջ մով խաղաղ կմնամ, ու կխաղաղեցնեմ բոլոր անխաղաղ օքիներին, եւ քո ճիրաններից կփրկեմ այդ անխաղության մեջ մեռնող Քրիստոսի զավակներին, ամեն, ամեն. Ուրեմն դու քո մեռնելով կյանք ես տալիս մեռնողներին, ալետի դու չես, ապա Քրիստոսն ա։ Ես անոնց մեր գտնվեցա, որոնք ձիշ չէին փնտրեր, հայտնի եղա անոնց, որոնք ձիշ չէին արսներ, սակայն Իսրայելի վրայով կսե, Իսրայելը այսօրվա կեղծ կրոնավորներն են, հատկապես քրիստոնյա անունի տակ կրինա կրոնավորները, այսօր քրիստոնյա կրոնավորները ավելի շատ են մերժում աստվածաշունչը, քան թե հեթանոսները, սակայն Իսրայելի վրայով կսե, անձապաշտ ես ասեր քրիստոնյաների խորհուրդն ունի Իսրայելը, բոլոր օրը իմ ձեռքերս երկարացրի աննազանդու հակառակվող ժողովրդիմը, բայց չեն լսում, ամեն, բոլոր օրը ասում եմ ու չեն դառնում։ Այսքանով ավարտեցինք ռոմեացիների 10-րդ գլուխը, գլուխ 11, Աստոյ ողորմությունը Իսրայելին։ Ուստի կհարցնեմ, միթե Աստված իր ժողովուրդը մերժեց, քավլիցի, վասնզի, եսալ իսրայելացի եմ, Աբրամի սերնդեն, բենյամինի ցեղեն, Աստված չմերժեց իր ժողովուրդը, որ ինքը նախապես ճանչցավ, միթե չեք գիտեր, թե Եղիայի պատմության մեջ գիրքը ինչ կսե, երբ անիկա Իսրայելի համար կգանգա Տեր Աստծոյը, Տեր, քու մարգարեներդ մերցուցին ու քու սեղաններդ փլցուցին, միայն ես մնացել եմ եւ իմ անձս էլ կփնտրեն, ուշադիր, այո, Եղիայի պես ես էլ եմ ժամանակին ասել, Տեր, միթե չկան ճշմարիտը պաշտողներ, ուրեմն բ ուր գնում եմ, Աստծո խոսքը ոտքի տակ են տալիս, մարդկանց ցույց են տալիս, թե ավետարանի խոսքը պահում են, երբ ուղիղ դեմները դնում ես անարգում ու զանց են անում, ասեց, զավակս քու գործը չի, 2000 թվերի մոտերքում էր, դու աղոտ կարա ու կտեսնես ծմակներում որքան տապած գառներ ունեմ, որոնք սավուղներից արստահարված են, որոնք փախել են, որոնք վախից թշնամու կողմն են անցե, դու աղոթի ու կտեսնես, որ պիտի միանան իմ գունդը ձևավորվի ու ջարդ տան անօրենին, այ ասեցի, փառք է Տեր ջան, այդ ժամանակ մենակ ես էի ու աղոթում էի ավատքով, ընդուզ դեն ընտանիքս միավորվավ, ռայոնը, Հայաստանը ու ամբողջ աշխարհը, ամեն, ուրեմն աղոթի, ավատքով աղոթի ու մի երկմտի, ճանապարհդ ուղի ու աղոթի ու ռաշք պիտի տեսնես, մենակ ասա Տեր, իշնա պատճառը, որ դու իմ աղոթքի պատասխանը չես տալիս, երկիր իր լիությունով քու ձեռնա, ամեն ինչը քու ձեռնա բարության մեջ, ուրեմն խնդիրը իմ մեջն, ամեն, հենց աղոթում ես, քո աղոթքով արդեն հոգիներ են ծնվում ու հոտը սկսում ա զարգանալ, ուրեմն նույնը Եղիան էր մտածում և աղոթում էր, ու Աստված պատասխան տվեց,
Տեր, քո մարգարեները դմերծուցին, երրորդ խոսքը, քու սեղանները փլծուցին, միայն ես մնացել եմ եւ իմ անձս ալկը փնտրեն սպանելու, չէ՞, Եզաբելը սպանում էր Սաղին։ Բայց ինչը սավ աստվածային պատասխանը, ինձի թողել եմ 7000 մարդիկ, Եղիա, այսի Եղիային ա պատասխանում, որոնք բահաղի ծնրադրություն չրին։ Դու մտածում ես մենակ դու ես մնացել, բայց 7000 մարդիկ կան, չի նշանակում, եթե դու չես տեսնում, մտածես մենակ դու ես ճիշտ, ոչ, դու աղոտ կարա, ազգերի մեջ Տերը ճշմարտությունը լույսի կհանի, ու հանում ա հիմա, որ լսում ենք տարբեր երկրներում, թե կուս այլ ազգի քարոզիչներ իսպիսի խիստ ու սուրբ քարոզներ են տալում մեր օքին ցնծում ուրախանում ա, որ կան նախանձախնդիր օքիներ, կարելի ասել գրեթե բոլոր ազգերում։ Հիմա շնորհքով ընտրված մնացորդ մկա, եթե շնորհքով է, ուրեմն ալ գործերեն չէ, հապա թե ոչ, շնորհքնալ շնորհք չլար, իսկ եթե գործերեն է, ալ շնորհք չէ, ապա թե ոչ, գործնալ գործ չլար, ուստի ինչ, Իսրայելը չհասավ այն բանին, որ կփնտրեր, ընտրվածները հասան, որոնք անձից հիասթափված Քրիստոսի շնորհքին դիմեցին, ընտրվածները, ասմականչվածները շատ են, ընտրյալ սուրբերը քիչ, ընտրյալները անոնք են, որոնք անձից հոգնած Քրիստոսին են գալիս, կանչվածները նրանք են, որոնք կանչում են, ուզում են անձի ուժով սուրբ կյանք ապրել, ու այդպես էլ չեն կարում ընտրյալ դառնան, ընտրյալ սուրբ դառնան, որտև դու քո անձից պետք է հրաժարվես, Քրիստոսին գաս, որ Քրիստոսը քեզի տա իր սրբությունը, քեզի հագնի ու ինքը փառավորվի, բայց կանչվածները ուզում են իրենք պահեն, որ իրենք փառավորվեն, ուրեմն սրանք իրար հակառակ բաներ են, Աստված իր փառքը երբեք ուրիշին չի տա, ամեն, ուրեմն կանչվածները մնացին, ընտրվածները հասան, ու մնացածները կուրացան, ուրեմն հրյան, որ անձի ուժին ապավինում, կույր ու կռապաշտա, որտև իր գարշելի անձը ու հաճույքները կպաշտե։ Ինչպես գրված է, Աստված անոնց թմրության ոգի տվավ, այո, տեսեք, օրը լում, որ թմրում եք, չէ, օրը լում, որ կարդում եք, բան չեք հասկանում, դե պատկերացրեք ձեզ, եթե ամսվա մեջը մի օր ա, կամ տարվա մեջը մի օր, բայց որ կրամոլությունով են ենցագել է ամբողջ Իսրայելին, կեղծ կրոնավորներին, անձի ուժին ապավինողներին, անձասեր են, չի, իրենց անձը սիրում են շատ խնամել, բայց ոգին չեն սնում, այդ թմրության ոգին միշտ իրենց վրա է, դրա համար կարդում են ու կարդում են, բայց ճշմարտությունը չեն հասկանում, եւ Օֆսեի մարգարեության խոսքն ա կատարվում, իմ ժողովուրդը ճշմարտության գիտություն, իմաստություն չունենալու պատճառով կորուստ է իթում, ոչ թե Աստու խոսք չիմանալու, գիտություն չունենալու, իմաստություն ու հանճար չունենալու պատճառով ա կորուստ եթում, Աստու խոսքը ծուռնա մեկնում իրենց անձի եւ իրենց հոտի կորստի համար։ Ուրեմն ընտրվածները ասան ու մնացածները կուրացան, ինչպես գրված է, Աստված անոնց թմրության ոգի տվավ, աչքեր, որոնց մով պիտի չտեսնեն, և ակուակաժներ, որոնց մով պիտի չլսեն, մինչև այսօր, ուշադիր եղեք, Ստեփանոս ինչ ասավ, ով սրտով ու ականջով չթլպատված պիղծեր, խուլ ու համրեր, դուք ամեն ատեն սուրբ օքին հակառակ եք կենում, ինչպես ձեր այրեր, այնպես էլ դուք, այսօրվա նույն կրոնավորները, որ իրենց եսի հետևից են գնում, հոգով խուլ ու համր ու կույր են, որտև իրանց բլբացի իրենց անձի փառքից, իրենց հաճույքից, իրենց նպատակից ոչինչ չի հետաքրքրում, և իրենց անձի հաճույքի նպատակի համար անգամ մարդիկ կսպանեն բարկացած ժամանակ, ու կասեն, մենք Աստծո ծառաներ ենք, այո, Աստծո ծառա ես, բայց չար Աստծո, Քրիստոսի ծառա ես, բայց սուտ Քրիստոսի, և քո վարկը ոչ թե քրիստոնյայի վարկ, ապա սուտ քրիստոնյայի վարկ, բոլորը սուտ ա, ինչպես ես մի երեցի ասեցի, ասեցի, եղբայր, դու կրթված մարդ ես էլ է,
սուրբն ու սուրբը չես տարբերում իրարուց, որ ձեր վարդապետությունն ու եկեղեցու վարքագիծը սուտա, սուտ քրիստոնյայի է, բայց մեր եկեղեցունը սուրբա և մեր քրիստոնյա քույրերի եղբայրների վարքագիծն էլ իսկական քրիստոնյայի, ամեն։ Ամեն։ Սուտն ու սուրբը խառնել են իրար ու ծաղրում են, ով էլ սրբություն ա քարոզում, ստին հավատացող սուտ քրիստոնյաները, որտև նրանց մեջ առկա է ստությունը, ստության ոգին, ան որ սուտ կխոսի սատանան է, բուն իրեններից կխոսի, որտև նա ստախոս է ու ստախոսների հայր, հնարավոր ա քրիստոնյան էլ սայթակի հազարից մեկ մինչև ասուննա, բայց մեծամասնությամբ սուտը ջրի պես կխմեն ու չեն էլ խղճահարվի, որտև իրաց ներսը հագենում ա ստության ոգին, ինչու խղճահարվի, որ իրեն դուրեկանա, այն մարդն ա խղճահարվում, որ իր ներսը սուրբ ոգին ա ալեկոծում, ան խաղաղություն ա ընկնում, մինչև գնում ա խոստովանության ու խաղաղվում ա։ Եվ Դավիթը գսե, վերևից գամ, 8-ը, ինչպես գրված է Աստված անոնց թմբրության ոգի տվավ, աչքեր, որոնց մով պիտի չտեսնեն, և ականջներ, որոնց մով պիտի չլսեն, մինչև այսօր։ Եվ Դավիթը գսե, անոնց սեղանը իրենց որոգայթ, ու որս, և գայթակղություն, ու հատուցումը լա, անոնց աչքերը պիտի մթանան, տեսեք անձին ապավինող փառասերերիաները, ուզեն թե չուզեն, պիտի կուրանան, անոնց աչքերը պիտի մթանան, որպեսի չտեսնեն, և անոնց կրնակը միշտ վար պիտի ծռի, միշտ անեցքի գավազանը իրենց մեջքին ա, լուծի տակ, ուրիշը բարձր կլինի, իրենք ցածում կլինեն, իրենք միշտ պարտքի տակ կլինեն, բայց ուրիշը իրենց պարտ կտա, օրենքի 28-րդ գլուխ, գնացեք կարդացեք, ինչի պատճառով, Աստծո խոսքը ծռելու և անձին ապավինելու և անձի փառքը փնտրելու պատճառով։ Ուրեմն կսեմ, միթե անոր համար անոնք հանցան գործեցին, որ կործանվին, քավլիցի, հապա իրենց հանցանքովը, իրենց այդ տկարությունը, որ Քրիստոսին մերժեցին, իրենց հանցանքովը հեթանոսներին փրկություն եղավ, նրանց մերժումը հեթանոսներին դարձի, առիդ եղավ, սուրբ ոգին գնաց հեթանոսած աշխարում արտնություն անելու, ամեն։ Քավլիցի, հապա իրենց հանցանքովը հեթանոսներուն փրկություն եղավ, որպեսի անոնց նախանձը շարժե, հրյաների նախանձը շարժվի, որ տեսնեն, իրենք մերժեցին հեթանոսների մեջ Աստված հրաշներ գործում ու փրկություններ շնորում։ Ուստի եթե անոնց անցանք աշխարին մեծություն եղավ, և անոնց նվաստությունը հեթանոսներին մեծություն ապաշխարություն, ալ որ չապ ավելի անոնց լրությունը, ապաշխարությունը, որ ազգովի պիտի ապաշխարեն մեծ նեղության շրջանում, ամեն։ Նեղություն ու մեծ նեղություն, պարզա, Իզրայելը պիտի ապաշխարի, ասում ա մի օրում, դե ասում ա հնարավոր ա մի ազգը մի օրում ծնվի, այո, Իզրայելը ազգովի կարճ ժամանակում էդ մեկ օրվա նման կարճ մեծ նեղության ու նեղության շրջանում ապաշխարում ա ու ազգովի տիրոշն են դառնում, ամեն, հազարամյակի նախաշեմին։ 13 խոսք, հեթանոսներուն փրկությունը, բայց կսեմ ձեզի, հեթանոսներուտ, որովհետև հեթանոսներուն առաքյալ եմ, սա Պողոսը կսե, իմ պաշտոնս կմեծարեմ, որպեսի թերևս իմ մարմնես եղողներուն նախանձը շարժեմ, մարմինեսի հրյաները նկատի ունի, իմ մարմնավոր հարազատների, մարմնավորների ազգի հրյաներուն նախանձը շարժեմ, ու անոս մեկ քանիներին ապրեցնեմ, տիրոչմով դարձի բերեմ, ամեն։ Վասնզի, եթե անոնց մերժվիլը աշխարին հաշտություն է, հապա անոնց ընդունվիլը ինչ պիտի ըլլա, եթե նրանց մերժումը հեթանոսների մեջ Աստծո հետ հաշտություն գցեց, հեթանոսները սկսեցին հաշտվել Աստծո հետ, ինչ պիտի ըլլա, ասում ա, և ասնսի, եթե անոնց մերժվիլը, Աստուկոմից մերժվելը, հեթանոսած աշխարին
աշխարհին հաշտություն է, հապանոնց ընդունվիլը, որ տիրոջ ընդունեն, բա ինչ պիտի ըլլա, եթե ոչ մեռելներեն կենթանանալ, ինչպես մեռելի կենթանանալու վրա շատերը պտի իրոք փառավորեն աստուն, անենց էլ հրյաների իրական աստուն դառնալով ու ապաշխարելով աստված պտի փառավորվի, ամեն։ Արդ եթե երեխայրին սուրբ է, նաև զանգված է, և եթե արմատը սուրբ է, նաև ճյուղերը, երեխայրին Քրիստոսն է, սուրբ է, նաև զանգվածը սուրբ պիտի լինի, և եթե արմատը ելիստը Քրիստոսը խորհրդանշում է, սուրբ է, ուրեմն ճյուղերն էլ, հրյաներն էլ պիտի սրբանան, ամեն, բայց բոլորը ասովորոշած ժամանակի։ Եթե այն ճյուղերեն մեկ քանիները կոտրվեցան ու դուն որ վայրի ձիթենի էիր, անոնց վրա պատվաստվեցար ու ձիթենիին արմատին և պարարտությանը հաղորդ եղար, թե դու վայրի էիր, ով է Թանոս, եկար հրյա Քրիստոսի, որ մարմնավոր ազգի տեսակետից Հիսուսը հրյաների միջից լույս աշխարհ եկավ, էդ է նշանակում։ Նորից կարդամ, եթե ճյուղերեն մեկ քանիները, հրյաներից մեկ քանիները կոտրվեցան և դուն որ վայրի ձիթենի իր բոլոր եթանոսած ազգերը ու նրանցից ապաշխարողներին ա վերաբերվում, և դու որ վայրի ձիթենի էիր, անոնց վրա պատվաստվեցար ու ձիթենիին արմատին և պարարտությանը հաղորդ եղար, ասեթ օրհնությունները ճաշակեցիր, ճյուղերուն դեմ մի պարծենար, այդ կտրված ճյուղ հրյաների դեմ մի պարծենա, թե դու անոնցից լավն էիր, իսկ եթե պարծենաս, հիշե, թե դուն արմատը վեր չես բռնում, հապա արմատը քեզ, ուրեմն պիտի սես ճյուղերը կոտրվեցան, ճյուղերը կտրվեցան, տկարացան, որպեսզի ես պատվաստվեմ, փառքետեր, նրանց կուրությունի լավ, որ իմ աչքերը լուսավորվի, ասենց էր քո նախասահմանությունը, ամեն, ազնիշ չէր, քո օրհնյալ ծրագրիցն էր ու քո նպատակներից էր, Տեր, դու փառավորվի, ուրեմն պիտի սես ճյուղերը կոտրվեցան, որպեսզի ես հեթանոս այդ վայրի ձիթենիս պատվաստվեի քո վրա, պատվաստվի, աղեք անոնք անհավատությունով կոտրվեցան ու դուն հավատքով հաստատվեցար, մի հպարտանար, հապա վախեցի, քո պանդխտության օրերը վախով անցի, ամեն, չլա անգարս դու էլ հրյաների նման կուրանաս ու կտրվես։ Հիշեք Հովանու 14-ը և Եզիկել, Հովանու 15 գլուխ և Եզիկել 15 գլուխ, 4 անպտուղ ճյուղը կտրում են, զգուշ մնա, որ պտուղ չես տալիս, այգեպանը պիտի ասի, ինչու ես դրան թողե իմ հողամասը խափանում ա, կտրեմ է ուրիշը տնգե տեղը, բայց ինչքան 4 հրյաներ կան, որ ծնվել են ու չեն ապաշխարում, հեթանոսներից եկած նորեկները չեն վերափոխվում, սրան կտրման շեմին են, արթնցեք, եթե ոչ մի օր կկտրվեք ու կրակը կձգվեք, ամեն։ Աղեք անոնք անհավատությունով կոտրվեցան ու դուն հավատքով հաստատվեցար, մի պարտանար, ապա վախեցիր, վասնզի եթե աստված բնական ճյուղերին, հրյաներին չխնայեց, գուցե քեզ էլ չխնայե, հեթանոս, հելավ, վախով քայլի, ուստի տես աստոյ քաղցրությունը ու խստությունը, կործանվածներուն վրա խստություն և քու վրա քաղցրություն, եթե այն քաղցրության մեջ կենաս ու քաղցրության մեջ կենալը տիրոջ սիրո, սրբության ու խաղաղության մեջ կենալնա, եթե ոչ, եթե դու սրբությունից ու խաղաղությունից դուս ես եկի, արդեն կոտրված ես ու չոր ես, եթե այն քաղցրության մեջ կենաս, հապա թե ոչ դուննալ պիտի կորսվիս, իսկ անոնք եթե իրենց անհավատության մեջ չկենան, պիտի պատվաստվին, վասնզի աստված կարող է զանոնք նորեն պատվաստել, ամեն։ Այս քարոշչությունը հաստատում է, որ ոչ ոք իր վիճակից գոհ չլինի, այն անապաշխարները գոհ լինեն, որ չեն կարում հավատան,
ու ավատքի գան, հավատացողներն էլ գող չլինեն, որ էսի լքիչը, որ մենք ես նվիրվածությունն ենք բերը տիրոչը, նա մեր համար մեռավ, բայց մենք տիրոչը համար ըսկի մեր ցանկությունը չենք զոհաբերում, Տեր բասա հավատացյալի վարքագիծա, նա մեզի համար ամեն ինչ թողեց, բայց մենք Քրիստոսի համար աշխարհի մեղսալի լեշերը չենք թողում, շնացող անունից չենք ուզում հրաժարվենք աշխարհը սիրելու պատճառով, բա մենք փրկության բան ենք, այս վախը ունեցեք, եւ որ օրի սրբությունը կատարելագործեք աստծո վախովը, վերջ Տեր ատիգայա ուզում, հաջորդ օրը վաղվանից լավ սուրբ կյանք ապրեք, լավ գրքի աղոթքի կյանք ունենալու պատճառով, վերջ, դա է մեզի փոխելու, եթե գրքի աղոթքի կյանքը մարավ, մի օրվա չկարդալն ու չաղոթելը տան խաղաղության սրբության վրա ազդեցությունա թողում, ուրեմն իսկ եթե անոնք իրենց անավատության մեջ չկենան, պիտի պատվաստվին, վասնզի աստված կարող է զանոնք նորեն պատվաստել, քանզի եթե դուն քեզ բնական եղող վայրի ձիթենի են կտրվեցար, հեթանոսին կվերաբերվե, ու այն բարի ձիթենին վրա, Քրիստոսի վրա, որ քեզի բնական չէր, պատվաստվեցար, ալ որ չապ ավելի անոնք, որ բնական ճյուղերն են, պիտի պատվաստվին իրենց ձիթենի վրա, իրենց ազգում ծնված Քրիստոս Մեսիայի վրա, ամեն, իրանք վերջը պիտի ընդունեն, ուզեն թե չուզեն, ժամանակ կամեն, եւ այդ ժամանակը հազարամյակի նախաշեմին է, բոլոր մարգարեությունների մեջ այդպես է գրված, որ մի ազգը մի օրում պիտի ծնվի, դա Իսրայելի ապաշխարությունն է, ով չծնանող ամուլ, սա Աբրամիկին Սառային նկատի ուներ, որ Իսրայելն է, որ տարիների վերջում պիտի զավակ ծնի, ինչպես Իսրայելը, ինչպես Իսրայելի հայր Աբրահամը իր ծերության վերջում զավակ ու շատ զավակներ ունեցավ, Աստոյ ողորմությունը բոլորին, 25 խոսք, 11 գլուխ, վասնզի չեմ ուզեր եղբայրներ, որ չգիտենաք այս խորուրդը, որպեսզի ինքսիքնիդ իմաստուն չսեպեք, որ Իսրայելին մասամբ կուրություն եղավ, մինչև հեթանոսներուն լրությունը մինչև հեթանոսները լրություն մտնեն, էլի Աստծո կարգ, Աստծո շարքը մտնեն, լրություն մտնելը փրկություն գտնելն է, փրկության ուղին մտնեն, Սուրբ Օգին տեղից տեղափոխվավ Իսրայելից հեթանոսած աշխարհ, ժամանակը այտենց էր որոշված, Աստված նրանց սկսեց ապաշխարել, բայց ոչ թե Աստված դիդմամբ տարավ, նրանք մերժեցին ու Աստված գնաց ուրիշներին, այգիները, դաշտերը, դուս եկեք ասավ, ավակեք ու բերեք, որ հարսն է տունս լսվի, ամեն, հետի լրի պտի կատարվեր, ոչ թե դիդմամբ Աստված հեռանում, Աստված տխրում ու հեռանում է, նույնը այսօր ձեր տների մեջ, կեսը կլինեն հրյաներ, կեսը հեթանոսներ, ինչի մար, ժամանակնա, որ են հեթանոսներին օգտագործի, քեզի կոփեն, ընտիրանոտ դարձնեն, եւ քեզ զորացնի, սրբացնի, եթե քո բարեխոսական աղոթքով էլ գա հեթանոսների ժամը, որ իրանք ապաշխարեն, սկսեն փայլել, արդեն ուրիշ հեթանոսներ անոնց կկոփեն ու կփայլեսնեն, պարզա, ուրեմն ոչ թե Տերը ժամանակավորոշում ու չի ուզում, որ ազգերը կամ հոգիները միանգամից ապաշխարեն կամ ընտանիքները, ոչ, չի լինի այտենց, մեկին պիտի իր ընտանիքի անդամը կոփի, դառնա ընտիրանոթ, այդ ընտիրանոթը մեռնելով պիտի բարեխոսի իր ընտանիքի անդամներին փրկության բերի, որ ոչ ոք չկարա իր գարշելի անձին բան վերագրի, թե ես ինձ փոխել եմ, թե ես ինձ դարձի եմ բերի, ամեն, բոլորը անում է Քրիստոսը, որ անոր կպարծենա, Տեր Հիսուսով պարծենա, եւ կատարվում է այն բանը, որ ամեն չար բաները բարին հաղորդ են դառում, Աստուն նվիրյալ զավակների համար, Աստուն սիրողների, Աստուն տրյալների համար, բայց սկզբից, որ եսիդ կպնում են, սա դաժան է, սա վատ ես տեսնում, ծննդականի ցավն է, որը տառապանք է, բայց յետքը արդարության խաղաղության պտուղներն ու օրդությունները, որ տեսնում ես, փառավորում ես այն տառապանքի ուղին քայլելու համար, որ Տերը քեզ ծեծելով քայլեցրեց, ամեն, ամեն,
Ուրեմն 25 խոսք, վասնզի չեմ ուզեր եղբայրներ, որ չգիտենակ այս խորուրդը, որպեսզի ինքսիքնիդ իմաստուն չսեպեք, որ Իսրայելին մասամբ կուրություն եղավ, մինչև եթանոսները լրություն, փրկություն մտնեն։ Այսպես բոլոր Իսրայելը պիտի փրկվի, ժամանակ կա, որոշված է, սառան չեր ծնում, տարիների վերջում ծնեց, ամեն, և նրա զավակները հեթանոս Հագարի զավակների շատ դառան։ Ինչնա, որ վերջին օրերում մեզնեղության մեջ Իսրայելի ապաշխարողները ամենաշատը կլինեն, հեթանոսների ապաշխարողներից, ամեն։ Ամեն։ Ինչպես այսօր հեթանոսների մեջ ապաշխարողները ավելի շատ են, քան Իսրայելի մեջ։ Այսպես բոլոր Իսրայելը պիտի փրկվի, ինչպես գրված է, Սիոնեն պիտի գա փրկիչը, Սիոնը Երուսաղեմը նկատի ունի, ու Հակոբին ամբարշտությունները մեգդի պիտի դարձնե, մեղքերը պիտի մեգդի վռնդե։ Այս է իմ ուխտս անոնց, երբ անոնց մեղքերը վերցնեմ, սա միայն լինելու մեզնեղության մեջ ու ազարամյակի շեմին։ Հավետարանին նայելով, անոնք թշնամի են ձեր սիրո համար, դե նրանք թշնամի դարան, որ դուք ասուն սիրելի դարնակ, հեթանոսներ, բայց ընտրությանը նայելով, սիրելի են իրենց հայրերուն սիրո համար, ամեն, Աբրամի, Իսակի, որ հրյաներ են էլ է։ Վասնզի աստոյ, պարքևներն ու կոչումները առանց զղջալու են։ Վասնզի, ինչպես դուքալատենմը աստոյը չեիք ավատար, բայց հիմա ողորմություն գտակ, անոնց անհավատությունովը, նույնպես էլ անոնքալ հիմա անհավատ եղան, որպեսի ձեր ողորմություն գտնելովը, իրենք էլ ողորմություն գտնեն ասուզա ժամանակին, որ որևէ մարդ չպարծենա, թե ինք իր փրկության հարցում մի բան արե։ Վասնզի աստված ամենքնալ անհավատության մեջ արգելեց, որպեսի ամենունալ ողորմիտ է, արգելեց, չթողեց, զավալիստու ժամանակը չի, ինչ աստե ասվում, որ դու ոչ մի բան, երբ գալիս ես հավատքի մեջ խորանում ես, քեզ չվերագրես, թե ես եկա հավատքի, ոչ, աստված քեզ նախատեսեց, մորդ որովայնից ընտրեց ու կանչեց, այո, մի բան կա, որ դու ականջ դրեցիր, հավանեցիր աստծո խոսքը ու մերժեցիր խավարինը, ամեն, այս մի բան ընտրության մեջ ունես, որ ասես ա, Տերովը ես որոշեցի, բայց էլի Տերը քո մեջից մի տվես, Տերը քաշեց, Տերը բերեց, սրբացրեց, արդարացրեց, նաև կփառավորի և կօգտագործի իր անունի փառքի համար, որտեղ հենց այս ավետարանում գրված է, որ նախասահմանել էր, նաև կանչեց, ում որ կանչեց, նաև արդարացրեց, առաջիոտությունը տալով, հոգևոր ծնունդ տալով, ում որ արդարացրել էր, հոգով լեցրեց, մեծացրեց, չափաստ դարձրեց, Քրիստոս ապցրեց ու փառավորեց, և այդ փառավորյալներին էլ, որ արդեն չկային Քրիստոսներ, օգտագործեց Հայր Աստծո փառքի մեջ, ամեն, ամեն։ Ուրեմն բոլոր Աստծո ծրագրին ասավով Երեմիա մորդ որովայնի մեջ դեռ դու չգայիր, ես որոշել էի, որ դու մարգարե դառնաս, ուրեմն չասես ես մանուկ եմ, բերանդ ինչ կդրնեմ, ռոբոտի պես չէ, չուչելի նման, որպես անոտ կօգտագործեմ, դու չկաս, ես եմ գործում, դու լոգ մարդկանց առաջ կագնող մի անոտ ես, խոսողը ես եմ, զորացնողը ես եմ, պաշտպանողը ես եմ, ինչ ես ասում ես մանուկ եմ, անձիներ չէ ապավինում Երեմիան, սավ ես եմ խոսողը, դու ով ես, ուր կուղարկեմ գնա, ինչ կդնեմ բերանիտ խոսի ու չվախենա սրանցից, դրանցից հզոր աստվածը կողքդ կագնացա։ Վերջ, գովաբանություն աստոյ է, վերջի մասը 33 խոսքից սկսած։ Ով աստոյ մեծության ու իմաստության և գիտության խորենկություն, ինչպես անքննելի են իր դատաստանները և անզննելի են իր ճամփաները, Վասնզի, ով գիտցավ տիրոջ միտքը, կամ ով անոր խորրթակից եղավ,
կամ ով նախապես անոր բան մտվավ, որ փոխարենը իրեն տրվի։ Հասկնում եք, բան չեն կորե, մենակ հիմա վայելում են կորտությունները, հավատացել են կունազանդվել են կասո խոսքին, դա էլ մեր շնորհիվ չէլ է, տերն այդ հավատն ու ունազանդությունը նվիր է, մենակ մերձի մնացել է, որ մենք հավանություն ենք տվել լույսին, խավարը մերժվել է։ Մենք մեր տան դուրը բացել ենք լուսո Աստծո դեմը, խավարը փախել է, լուսո Աստծո ներկայությունից պարզա, ուրեմն խավարը քեզանից երաստելու մեջ դու բանը մեջ չես արել, մենակ դռները բացել ես ավետարանի խոսքին ու լույսին և խավարը ցնդել է։ Էտա, եթե քո տունը մտցրել ես մի լուսավոր զորավոր անձ և նա թշնամուն վտարել է, դու պիտի ելնես ու վերագրես ասես թշնամուն ես եմ աղթե։ Բայց ինչու առանց այդ զորավորի այդ լույսի չէիր աղթում, դռները փակ թե բաց պարտված էիր։ Ով Աստծո իմեծության, իմաստության ու գիտության խորընկություն, ինչպես անքննելի են իր դատաստանները ու անզննելի են իր ճամփաները, վասնզի ով գիտցավ տիրոջ միտքը, կամ ով անոր խորհրդակից եղավ, կամ ով նախապես անոր բան մտավ, որ փոխարենը իրեն տրվի, լթո մեկն ասի, որ բանա տվե երկիրն արարելու ծոստծում, դե թո ասի, կամ ի մեր նախահորը Ադամին արարելուց կամ Եվային մի նյութի կտորը իրենից այել է, դե ասա, բա որ այդ ոչ մի բանին խառնուրդ չես ունեցե, ողբան վրետ, ո՞նց ես ասում բարի մեջ ես մի բան եմ, ես կարամ մի բան անեմ, դե թո երկիրն արարելուց լնե իր մի բան աներ, այ ոչնչություն։ 36 խոսք, վասնզի ամեն բաները, ամեն բարի բաները, անկե ու անով է և անոր համար են, իրեն փառք հավիտյանս, ամեն։ Նորից եմ կարդում 36 ավելի մանրակրկիտ բացատրած, վասնզի ամեն բարի բանը անկե է բխում Քրիստոսից ու Աստծուց, անով է կատարվում մեր մեջ ու երկրի վրա, և անոր փառքին պիտի ծառայի, ամեն։ Անոր համար են, անոր պարկի համար են, ով որ ես մեխանիզմով կաշխատի, օրհնվելով կօրհնվի, սրբանալով կսրբանա, պարգևներով ու շնորներով կլեսվի ու երկնքում ամենաբարձր դիրքը Քրիստոսի կողքին կհասնի ու կնստի և փառքը կվայելի, փառք տիրոջը, իրեն փառք ավիտյանս հավիտենից, ամեն։ Այսքանով ավարտեցինք Ռոմեացիների 11-րդ գլուխը։